Եթե առած լինեմ, լավ եմ արել։ Եթե արել եմ, լավ եմ արել։ Խուլիգանական պատնեշը, ոչ թե ոստիկանական, իրենց նման խուլիգան։ Ես այդ մարդուն էլ եմ ասում, իրենց ամբողջ չքախմբով, ոչ գիտեմ ովը, ոչ իր գոյությունը, ոչ իր կենսագրությունը, մենակ գիտեմ, որ իր կյանքը առնչված է ակվարիումի հետ եւ մնացած բաների հետ, որտեղ խնայում եմ ասելու։ Ընդհանրապես քո աչքի չընկնի, ոտի տակ էլ չհայտնվի, ինքը ընդհանրապես գոյություն չունի։ Ոստիկանություն, ոստիկանություն կա, որ ոստիկանություն։ Ինչ։ Դու լսել ես, դու լսել ես կոչ։ Լսել ես կոչ։ Ասում գրող եք ոստիկանություն։ Հասկանում եք, այս մարդիկ ստի գրողներ են, վերից վար։ Դեռ հակառակը։ Շշեր մի նետ եք, հանդարտվեք։ Այո, ես գնացել եմ կարմիր բերետավորների հետևից, որտեղ մարդկանց մորթում էին բարիս բունի մաստով, այգու մեջ, այդ հատուկ միջոցներն էլ մարդիկ խաղաղ այգու մեջ կանգնած այգու մեջ են նետել, մի քանի անտենի ոտքերի դիմացն է ընկել, այգու մեջ կանգնած մարդկանց վրա, եթե բախումներ, հրարումներ կային, դիմաց թող նետեին, ինչ են նետում մարդկանց վրա, եւ մարդու ձեռքը որտեղ է կտրվել, այգու մեջ, բոլոր բեկորային վնասվածները այգու մեջ կանգնած մարդիկ են ստացել։ Ուրեմն, էլ եմ ասում, դրանց ամբողջ այդ փաղանգը, փաղանգ ասելը մեծ բառ է, այդ ամբողջ, ինչ ասեմ, կույտը, ամբողջ, ասում եմ, ոտի տակ թող չընկնեն իրենք, իրենց կենսագրություններով, իրենց ծագումնաբանությամբ, իրենց հազար մի խնդիրներով, սկսած թմրամոլությունից մինչև ամենավերջին այլ բաները, թող ոտի տակ չընկնեն ընդհանրապես։ Եղա ոտի տակ չընկնեմ, փալասի պես չգան այդում եմ ոտում տակ։ Եվ էլ եմ ասում, ոստիկանություն որպես այդպիսին գոյություն չունի, չկա, կան խուլիգանական խմբեր ներդրված, որոնք գործում են ուղղակի, մարդկանց ծեծում, ջարդում, 7%-ով, 10%-ով, 20%-ով, 20%-ով, 30%-ով, 100%-ով, եւ միևնույն ժամանակ նաեւ, միևնույն ժամանակ ամենավերջի ստորացնող հայրենիքներով, հայր, մայր, քույր, եղբայր, ինչ բերներից գալիս ասում են, օրենքով կա այդպիսի բան սահմանված, կա որևէ իրավական ուժ ունեցող փաստաթուղթ, որ այդպիսի սահմաններ ունի ոստիկանության համար, չկա։ Այո, դիմել ենք մեր համակ դիվանագետների խումբները դիմել, բոլորը, ամեն, այո, այո, բոլոր, միջազգային կազմակերպությունները, իրավապաշտպան կազմակերպությունները, մենք գիտենք, որ աչք են փակելու, եւ երեք գիշեր հայտարարել եմ, եթե աչք են փակելու, այլևս ուղիղ կերպով նշվում են, թե այս մարդը, այս ստախոսը ում ծառանը, ում ծառան, բարես բունի ասում ծառան։ Դե նշանակում ես ծառային տեր ենք անում, ուրիշ ոչ մի բան։ Պարզ չի ինչ են աշխատում։ Հիմա ես դիմում եմ ուղղակի առիթն օգտագործելու այն բոլոր երկրներին ու կառույցներին, որքեր հսկայական գումար են տվել ոստիկանական բարեփոխումների համար։ Տվել են, որ բեկորային ինչ-որ բաներ գնեն, միջոցներ նետեն մարդկանց վրա, հա, այդ գումարներն կանչել են, թե ես ինչ եք անում, ինչ կերպով եք բարվում, որ 7%-ով, 10%-ով, 40%-ով մարդը ամենավերջին աստիճանը ջարդելուց հետո նաև ամենավերջին նվաստացումն ու ստորացմանն է արժանացնում հայոյանքների ամենախուլիգանական աստիճանով, դրա համար ենք տվել գումարները։ Արցախցիների խփել են իրաց։ Արցախցիներին ամենավերջի աստիճանով։ Ինչ ասես, ասել են։ Ո՞վ է նա։ Ինչ հայտարարություն։ Արցախցիների հետ կապված։ Ինչ է ասել։ Ինչ է ասել։ Երեք արցախցիների օմար մարդուն ծեծել են։ Երկու։ Ասում են, որ 2018-ի եկեղեցի դե ասում ստի սուտ մարդը
Ոտից գլուխ սուտ է, չէ՞։ 2018-ին չէիր այդ առուն գլուխդ քարին կպներ։ Բա 2021-ին պատերազմից հետո ինչ էիր ասում։ Դեօկուպացիա Հադրութի, Շուշիի, Արցախի, ինչա։ Անջատում հանուն քրտության։ Բա դրանից հետո ինչ էիր ասում։ 2018-ին լավ սխալվել էիր, հա։ Ընդունենք, որ դու այդպիսին ես, կարող ես սխալվել, ոչ թե սուտ խոսալ։ Բա 21-ին ինչ էիր ասում։ 21-ին ինչ էիր ասում, չգիտեիր, այս ստախոս, չգիտեիր, գիտեիր, չէ, հասկանում եք, մարդը խոսումը ոչ թե որ պարզապես խոսելու համար է խոսում, չի հիշում նույնիսկ նախորդ սուտը ինչ է եղել, հետո որ դնես դիմաց ասես, սա դու ես ասաս ու ես այսպեսի բան եմ ասել, ստախոս, բարես բունի մաստով, այո, ասում են 2018-ին իմ մեղքը այնպիսի շատ խրճարված երևի դեմքով է, չէ՞, մեղքն այն էր, որ չասեցի, որ 2018-ին Արցախը պիտի լիներ, լղեն, լղեն, Արցախն չէ, վախենում Արցախից, լղեն պետք է լիներ Ադրբեջանի կազմում, այո, շատ մեղք գործեցի ես, բա այս սուտ ասան, 2021-ին ինչ ասեցիր, ինչու ասեցիր, չէ, Ստեփանակերտի վերածննդի հրապարակներ իրա գլխին կպնին, դա չեմ ասում, 2021-ին պատերազմից հետո նախընտրական արշավի, ինչ ասեմ, կարևոր թեմաներից է, կառավարությանը ծրագրի մեջ է, կուսակցությանը ծրագիրն է, ինչ լին, բա այդ ժամանակ ինչ էր ասում, այդ ժամանակը դեռ չէր հասկանում, ստախոս էլ ոնց է լինում, խաբեբան ոնց է լինում, շատ պարզ պարկերը, եվ դրանց ասասներին այլևս մեր անդրադարձել, ժողովուրդ, ես կողմ եկեք, շատ լավ, այլևս ըստեղ մնալը իմաց չունի, պարզը, ինչպես ասացի ժողովուրդ ջան, ովքեր գալիս են Բարսանում են Բաղրամյան թող բարձրանան, ովքեր տարաբնույթ ինչ-որ բաներ ունենալու այս պահին, հասկանալի կերպով, ուրեմն կբաժանվենք միմյանցից, ընթացքում ասացի, որ մեր վիրավորների, մեր բերման ենթարկվածների հարցերով կսպաղում ենք մարդիկ, կգնանք մի քիչ խաղարկենք, խորհրդակցություն կունենանք, ժամը 8-ին, երեկոյան ժամը 8-ին լավ հիշեք, երեկոյան ժամը 8-ին Բաղրամյան, Դեմիրճյան այդ նույն վայրում կհանդիպեն։ Ամեն։ Նորմալ չի կարելի, նրանցից ինչ պիտի խոսեն, խոսքը արդեն բանը, պղծողը, արդարանը մեկնը, կպատժվեն է ոսկիտան կոչվածները, կարդարանան չեն պատժվի, կմնան են տանենցքի ու նզովքի տակ, կմնան որպես արյունով հացուտողներ, մարդկանց կյանքի հաշվին ապրողներ։ Համիրյան մարդկանց չէ։